Պետրոս Արաքելի ընդհանրական առաջին թուղթը, գլուխ երկրորդ, կենթանի վեմը և Սուրբ ազգը։ Ուրեմն դեն գցելով ամեն չարություն, ամեն նենգություն, կեղծավորություններ, նախանց և ամեն չարախոսություն, որպես նորածին երեխաներ միշտ փափագող եղեք բանական և անխարդախ կաթին, որպեսի նրա միջոցով աճեք փրկության համար, քանի որ արդեն ճաշակել եք, որ քաղցր է Տերը։ Մոտեցեք նրան, կենթանի վեմին, որը թեպետ մարդկանցից անարգված, բայց Աստծո առաջ ընտրյալ և թանկագին է։ Եվ դուք իբրև կենթանի վեմեր կառուցվում եք որպես հոգևոր տաճար, որպես անարատ քահանայություն, որպեսզի Հիսուս Քրիստոսի միջոցով մատուցեք հոգևոր պատարակներ, որոնք հաճելի լինեն Աստծուն, քանզի գրքում էլ կա թե «Ահավասիկ ընտիրվեմ եմ դնում Սիոնի մեջ, թանկագին անկյունաքար, և ով նրան հավատա, ամոթով չպիտի մնա»։ Ուրեմն ձեզ հավատացյալներիդ համար թանկագին վեմ, իսկ անհավատներին այն վեմը, որն անարգեցին շինողները, այն եղավ անկյունաքար, ինչպես նաև վեմ գլորման և վեմ գայթակղության, որով գայթակղվում են խոսքին անհնազանդ եղողները, և նրանք հենց այդ բանի համար էլ սահմանված էին։ Բայց դուք ընտիր ցեղեք, թագավորություն, քահանայություն, Սուրբ ազգ, Աստծո սեփական ժողովուրդ, որպեսզի ձեր առաքինությունները նվիրեք նրան, ով խավարից ձեզ կանչեց իր սքանչելի լույսին։ Դուք, որ մի ժամանակ ժողովուրդ չէիք, բայց այժմ Աստծո ժողովուրդն եք։ Դուք, որ ողորմություն չէիք գտել, այժմ ողորմություն գտաք։ Ապրել որպես Աստծո ծառաներ։ Սիրելիներ, աղաչում եմ ձեզ իբրև պանդուխտների և օտարականների, որ հեռու մնաք մարմնավոր ցանկություններից, որոնք պայքարում են հոգու դեմ, և ցույց տաք ձեր պարկեշտ վարքը հեթանոսների մեջ, որպեսզի այն բանում, որ ձեզ բամբասում են իբրև չարագործների, դրա մեջ իսկ տեսնելով ձեր բարի գործերը, փառավորեն Աստծուն նրա այցելության օրը։ Քրիստոնյաների պարտականությունը իշխանությունների հանդեպ։ Իսեր Տիրոջ հնազանդ եղեք մարդկային ամեն իշխանության, թե թագավորին որպես գերագույն հեղինակություն ունեցող մեկի, թե կառավարիչներին որպես նրանից ուղարկվածների այն բանի համար, որ նրանք չարագործներին պատժում են, իսկ օրենքը պահողներին գովում։ Որովհետև Աստծո կամքը այն է, որ բարեգործները պապանձեցնեն անխելք մարդկանց տգիտությունը։ Ապրեցեք որպես ազատներ, և ազատությունը իբրև չարիքի պատրվակ մի բռնեք, այլ ապրեցեք որպես Աստծո ծառաներ։ Հարգեցեք բոլորին, սիրեցեք եղբայրությունը, վախեցեք Աստծուց, պատվեցեք թագավորներին։ Քրիստոսի չարչարանքների օրինակը։ Ծառաներ, ամեն ինչում երկյուղով հնազանդ եղեք Տերերին, ոչ միայն բարիներին և հեզաբարուներին, այլև դաժաններին, քանի որ Աստծուց է այն շնորը, երբ մեկը հանիրավի վիշտ է կրում բարի խղճով։ Քանզի ինչ երախտիք կունենաք, եթե մեղանչելուց հետո տանջվեք և համբերեք։ Իսկ եթե բարիք գործեք և չարչարվեք ու համբերեք, այդ շնոր է Աստծո մոտ, որովհետև այդ բանի համար իսկ կոչվեցիք, քանի որ Քրիստոս էլ ձեզ համար մեռավ, և ձեզ օրինակ թողեց, որ իր հետքերով գնաք, նա, որ մեղք չգործեց, և նրա բերանում նենգությունը տեղ չգտավ, նա, որ նախատվելով փոխարենը չնախատեց, չարչարվելով չսպառնաց, այլ հանձնվեց արդարությամբ դատողին, նա, որ մեր մեղքերը իր մարմնով բարձրացրեց խաչապայտի վրա, որպեսզի մենք, զերծ լինելով մեղքերից, ապրենք արդարության համար, նա, որի վերքերով բժշկվեցիք դուք, մոլորյալ ոչխարների պես էիք, իսկ այժմ դարձակ
դեպի ձեր հոգիների հովիվը և տեսուչը։